2012 թվականի հունվարից սեպտեմբեր ընկած ժամանակահատվածում Հայաստանի տնտեսությանը հաջողվել է գրանցել 7.6% տնտեսական ակտիվության ցուցանիշի աճ և ընդամենը 2.3% գնաճ։ Այս ամենին գումարվել է Հայաստանի դիրքերի զգալի բարելավում աշխարհին հայտնի այնպիսի ցուցանիշներում, ինչպիսին են բիզնեսավարման պայմաններն ու մրցունակության համաթիվը։ Այսօր Երևանի պետական համալսարանում Civilnet-ը հանդիպեց Հայաստանում արժույթի միջազգային հիմնադրամի ներկայացուցիչ Գիերմո Տոլոսային։ Հանդիպման ընթացքում Տոլոսան խոսեց Հայաստանի տնտեսությունից և արեց կանխատեսումներ։ Այս տարի Հայաստանում գրանցված տնտեսական աճի գլխավոր խթանները ժամանակավոր բնույթ են կրում։ Օրինակ եղավ հրաշալի բերք, լավագույնը վերջին մի քանի տարվա ընթացքում և դա օգնեց ամբողջ տնտեսությանը, ոչ միայն գյուղատնտեսական սեկտորին։ Քանի որ դրա հետևանքով ֆերմերներն ավելի շատ գումարներ ունեն իրենց գերպաններում և կարող են ծախսել ավելի շատ, դրանովից կուղելով գյուղատնտեսական աճը դեպի այլ ոլորտներ։ Բացի դա, Հայաստանում տեղի ունեցել հանքարդյունաբերության լայնածավալ ընդլայնում, ինչի շնորհիվ գրանցվել է աննախադեպ աճ այդ ոլորտում։ Սակայն նշված գործոնները ժամանակավոր են, անգամի ազդեցություն են թողել և չեն կարող ապագայում դառնալ կայուն աճի հիմք։ Այս տարվա բարենպաստ պայմանների շնորհիվ Հայաստանի տնտեսությունը գրանցել է 6-7% աճ, բայց մեր կանխատեսումներով, եթե այլ բարեփոխումներ չարվեն, հաջորդող տարիներին այն կհասնի ընդամենը 4%-ի։ Տոլոսան հաստատեց այն փաստը, որ 2012 թվականին Հայաստանն իրոք ունեցել է տնտեսական հաջողություններ, սակայն 2013 թվականին մի քանի պարտք ունի փակելու։ Տոլոսայի խոսքով 2012-ը Հայաստանի համար դրական տարի էր, բայց տնտեսական աճը պահպանելու համար դեռ շատ փոփոխություններ են անել։ Կարծում եմ, Հայաստանի համար սա դրական տարի է, հաշվի առնելով գլոբալ տնտեսության բավական բարդ իրավիճակը։ Երբ Եվրոպան վերադարձել է երկարատև ճգնաժամի, ԱՄՆ-ն ու Ճապոնիան պայքարում են, համաշխարհային հեռանկարը շատ անբարենպաստ է, սակայն Հայաստանի տնտեսության համար շատ լավ տարի է։ Իհարկե, դեռ շատ բան կա անելու։ Ի նկատի ունեմ, որ առկային զգալի խնդիրներ, որոնք լուծում են պահանջում հարկային վարչարարությանը, մաքսային ոլորտին, բիզնես միջավայրի վերաբերող։ Կան նաև այլ հարցեր, կապված հավասար պայմաններով խաղադաշտ ապահովելու և բաց տնտեսություն ապահովելու հետ։ Բոլորը, տեղացիներ թե օտարերկրացիներ, պետք է ունենան հնարավորություններ, և դրանք չպետք է լինեն սահմանապակ, չպետք է տրվեն սահմանապակ քանակի գործարարների, սահմանապակ քանակի ներդրողների։ Մենք կարծում ենք, մենաշնորհների վերացման հետ մեկտեղ կստեղծվի ավելի բաց համակարգ, հավասար խաղադաշտ բոլորի համար, ինչի դեպքում տնտեսությունը շատ ավելի արագ կաճի։